եմ ասում, ինչի անհրաժեշտություն ունեն, ունեցել են, ստացել են, բայց Լեռնային Ղարաբաղի գղերաֆյոդալական էլիտայի այն ներկայացուցիչները, ովքեր ոտի վրա ճոռոմ կենացներ են խմում և մեզ մեղադրում դավաճանության մեջ, երկու ժամում հանձնվեցին, երկու ժամում հանձնվեցին, հարգելի գործընկերներ, ես են մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են դավաճանության մեզ, ովքեր իմ ասուլիսներին աուդիո մեսիջներ են ուղարկում լրագրողների միջոցով, որ մենք հերոսական մեր կղերաֆյոդալական կլանը չի տրվի և մենք պատրաստվում ենք մինչև վերջ կանացի և տղամարդկային բամբ ձայներով, հիմա 5000 դրամ են բաժանում, որ մարդ բերեն Բաղրամյան պողոտա։ Այդ նույն մարդիկ էլի, մենք գղերաֆեոդալական օրնություն ստացած էլիտայի ներկայացուցիչները հիմա քիչ չի, որ երկու ժամ հանձնվեցին Հայաստանի Հանրապետության ժողովրդի, Հայաստանի Հանրապետության ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած վիճակում հանձնեցին Ադրբեջանը։ Հայաստանի ժողովրդի զրկանքների գնով ձեռք բերված մի քանի միլիարդ դոլարի զենքը սարքին, կարքին, յուղած զինամթերքով հանձնեցին Ադրբեջանին։